Monline հայերենով խոսող արհեստական բանականությամբ ձայնային օգնական, առաջին լիարժեք աշխատող հայալեզու ձայնային տեխնոլոգիան։ Հայկական շուկայում նման լուծում մինչ այժմ չի եղել։ Մենք լուծել ենք հայերենով բնական, իրական ժամանակի երկխոսության խնդիրը, զարգացած հեռախոսային ինտեգրումով եւ բազմաթիվ զուգահեռ գծերով։ Ագենտներն արդեն աշխատում են իրական զանգերով, իրական հաճախորդներով։ Արկա լուծումները խոսակցական չեն, դրանք ընդհանրապես ճանաչում են խոսքը, առանց երկխոսության, առանց հարցի ընկալման, առանց գործողության։ Monline-ը վարում է լիարժեք երկխոսություն եւ կատարում աշխատանքը։ Զանգերի մեծ մասը կրկնվող, բարձ հարցեր են, ժամեր, հասցե, պայմաններ, գներ։ Դրանց պատասխանում է ձեր որակյալ աշխատակիցը, ով պետք է սպասարկի հաճախորդին եւ վաճառկանի։ Ամեն զանգ ընդհատում է հիմնական աշխատանքը, իսկ զանգերի մոտ 28%-ը գալիս է աշխատանքային ժամերից դուրս, կամ մնում է անպատասխան, կամ սպասարկում է արտաժամյա վճարով։ Օգնականը ոչ միայն պատասխանում է, այլև աշխատում է։ Անսահմանափակ զանգեր, միաժամանակ առանց հերթի, օրը 24 ժամ։ Հայերեն, ռուսերեն, անգլերեն կարգավորվում է ձեր բիզնեսի տակ, ձայն, անուն, խոսելաոճ, ձեր ծառայությունների իմացություն։ Հավաքագրում է տվյալները եւ դրացնում ձեր բազան։ Ինքն է հետ զանգում հաճախորդին, պայմանավորված ժամին։ Հարցնում է գովազդային համաձայնությունը եւ ավտոմատ ուղարկում առաջարկները։ Ուղարկում է ավտոմատ ծանուցումներ, հիշեցումներ, կարգավիճ, ակցիաներ։ Աշխարհում շուկան արդեն շարժվել է։ Ամերիկայում փոքր եւ միջին բիզնեսների մոտ 34%-ն արդեն օգտագործում է արհեստական բանականությամբ հեռախոսային սպասարկում։ Խոշորագույն 50 բանկերի ավելի քան 78% ունի գործող ձայնային ագենտ։ Ստանդարտ զանգերի 70%-ը մշակվում է առանց մարդու միջամտության։ Տեսնենք, թե ինչպես է սա աշխատում։ Ռեստորան եւ հյուրընկալություն։ Բարև։ Պիրովարնիա Բայնովիկո։ Ես Լիլիթն եմ։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Բարև ձեզ, դուք նախաճաշ ունեք։ Այո, նախաճաշ ունենք։ Ընտրճանին բավականին մեծ է։ Ինչ է ընտրանը մեջ, ինչ հետաքրքիր բան ունեք նախաճաշի համար։ Ռիկոտայով նրբաբլիթներ, շաքշուկա բրինձայով, տարբեր տեսակի ծվածեղ եւ վարենիք կատնաշորով։ Վաղը 4 հոգու համար կարաք տեղ պահեք նախաճաշի համար։ Որ հասցեն է ձեզ պետք, Հյուսիսային պողոտան, թե Հանրապետության հրապարակը։ Հյուսիսայինը։ Ժամը քանիսին։ Տենց 10-ի յաները որ լինի լավ է։ Ձեր անունը խնդրում եմ։ Արտավազդ։ Համրագրեցի վաղը, առավոտյան ժամը 10-ին, 4 հոգու համար, Հյուսիսային պողոտայում։ Սպասում ենք ձեզ, Արտավազդ։ Մերսի, հաջողություն։ Ցտեսություն, Արտավազդ։ Լավ օր ենք մաղթում ձեզ։ Բարև ձեզ։ Սիրովարնիա Բայնովիկով։ Ես Լիլիթն եմ։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Բարև ձեզ, երեկվա սպասարկումից ահավոր դժգոհ ենք, մի հատ մենեջերի հետ կարաք կապեք։ Վայ, ներողություն ենք խնդրում, շնորհակալ ենք, որ ասեցիք մեզ այդ մասին։ Խնդրում եմ, ասեք ինչ եղավ, ես ամեն ինչ կգրեմ ու կփոխանցեմ մենեջերին։ Դե շատ ուշ էին ամեն ինչը բերում ու մենյուն էլ վերջում սխալ հաշվեցին։ Որ հասցեում էիք, Հյուսիսային պողոտայում, թե Հանրապետության հրապարակում։ Հյուսիսային էինք։ Ժամը քանիսին էիք մեզ մոտ։ Տենց մոտավորապես 8-ին էինք երեկոյան։ Ձեր անունը խնդրում եմ։ Արման։ Այս համարով կապվենք ձեզ հետ։ Այո։ Այս գրի առա Արման, կփոխանցեմ մենեջերին եւ կզանգահարենք ձեզ։ Ես մեկ անգամ ներողություն։ Լավ, մերսի։ Ցտեսություն։ Բանկ եւ վարկային կազմակերպություն։ Բարև ձեզ։ Կամուշ վարկային կազմակերպություն։ Ես Անահիտն եմ։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Այսօր բացեք։ Այո։ Ուզում եմ մոյկա բացելու համար վարկ վերցնեմ, ինչ պետք է անեմ։ 1 վայրկյան, դա բիզնես վարկ է, կարող եք մոտենալ մեր մասնաճյուղ։ Ժամը քանիսին կարամ մոտնենամ։ Կարող եք մոտենալ երկուշաբթից ուրբաթ, առավոտյան 9-ից մինչև երեկոյան 6-ը։ Իսկ ինչ փաստաթղթեր է դες բերեմ։ Անձնագիր, սոցիալական քարտ եւ եկամուտի տեղեկանք։ Իսկ եթե եկամուտ չունեմ։ Այդ հարցով կօգնի վարկային բաժինը։ Կարող ենք հետ զանգահարել այս համարով։ Այո։ Ձեր անունը խնդրում եմ։ Արմեն։ Շնորհակալություն, մասնագետը կզանգահարի։ Կարող եմ այլ հարց։ Իսկ կարամ ձեր տնօրենի հետ խոսամ։ Ինչ հարցի վերաբերյալ է։ Այս վարկի համար եմ ուզում խոսամ։ Հասկացա, ցավոք տնօրենը տեղում չի լինում։ Կմիացնեմ մասնագետին։ Չէ, իսկ ես Սևանում եմ ապրում, որտեղ է մասնաճյուղը։ Գավառ, Զորավար, Անդրանիկ 25։ Սևանում չունեք։ Ոչ։ Լավ, մերսի։
Շնորհակալություն զանգի համար։ Ապահովագրություն։ Բարև ձեզ։ Լիգա ապահովագրական։ Ես Անահիտն եմ։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Բարև ձեզ, նոր ավտո եմ առել, ուզեմ հասկանամ բացի կասկոից ու ապայից, ուրիշ էլի ինշուրանս կա։ Ավտոպլյուս եւ ԱՊԿ կամավոր պատասխանատվության ապահովագրությունը։ Այդ ավտո պլյուսը կասկոից ինչով է տարբերվում։ Կասկոն վճարում է ձեր մեքենայի համար նույնիսկ երբ դուք եք մեղավոր։ Ավտոպլյուսը վճարում է միայն երբ մեղավորը ուրիշն է եւ նրա ԱՊԿ-ն չի բավականացնում։ Հասկացա։ Իսկ ավելի էժան է ավտո պլյուսը, չէ՞ կասկոից։ Այո, ավտոպլյուսը շատ ավելի էժան է։ Լավ, շնորհակալություն, հաջողություն։ Ցտեսություն։ Օգնական անձնական տվյալ չի հավաքում։ Ոչ մի քարտի համար, հաշվեհամար կամ մնացորդ։ Նույնականացում պահանջող ցանկացած հարց անմիջապես փոխանցում է ձեր աշխատակցին։ Առաջին փուլում օգնականը պատասխանում է ստանդարտ հարցերին։ Բոլոր զանգերի 30-ից 40%-ը, առաջին իսկ շաբաթից։ Երկրորդ փուլում ինքն է կատարում աշխատանքը՝ ամրագրում, հայտի գրանցում, հետադարձ զանգեր։ Ծածկույթը հասնում է 60-ից 70%-ի։ Երրորդ փուլում անհրաժեշտության դեպքում ինտեգրվում եք ձեր համակարգերին։ Օգնականն աշխատում է շուրջօրյա։ Առանց հիվանդության արձակուրդի, առանց բացակայության, առանց կադրերի հոսունության, առանց հավաքագրման, կադրերի բաժնի եւ աշխատատեղի ծախսի, եւ սպասարկման որակը միշտ նույնն է։ Վճարում եք միայն խոսակցության րոպեների համար։ Չօգտագործված ժամանակի համար վճար չկա։ Հաջորդ քայլը։ Ձեր բիզնեսի համար կարգավորված դեմո ագենտ 5 օրում, Moonline։